Դրա համար, սիրելիս, այսօր մի բավարարվի, որ հասել ես մի հատ կետի, դե լավ ա, ջրով մկրտվել եմ, Սուրբ Հոգով մկրտվել եմ, ուրա, երկնքում եմ։ Մի շտապիր, դեռ դու Սուրբ Հոգով լեցվելու, հոգևոր աճելու ու մեծանալու լիքը տեղեր ունես։ Սուրբ Հոգով մկրտվելը ընդամենը ոնց ա, ասենք, սենց օրինակ բերեմ, ժողովուրդ։ Տղամարդը հավանում ա մի հատ, ասենք, աղջկա եւ պիտի ամուսնանա, գնում ա եւ նշանի մատանի ա դնում։ Խոսում են, բարեկամներով հավաքվում են, նշանի մատանին դնում ա։ Բայց եթե որ ժամանակի ընթացքում էս փեսացուն տեսնի, որ էս աղջիկը ինքնագլուխ, ինքնահավան, չի ենթարկվում, այն բաները, որ պիտի ասենք, փեսացուին հաշվետու լինի, հա, ինքնագլուխ, ինչ ուզում անում, ուր ուզում գնում, ոնց ուզում անում, որ ժամին ուզում գալի տուն, էս տղան կմտածի, արդյոք ես էս ինչ արեցի։ Եվ շատ դեպքեր ա լինում, որ այդ նշանը հետ են վերցնում, ինչի համար, որտեվ տեսնում են, որ ինչ որ սխալ ընտրություն կատարեցին։ Եվ նշանը հետ են վերցնում, մտենց էլ Սուրբ Հոգին ա, երբեք արխային չընկնեք, դե լավ ա, Սուրբ Հոգին տրվեց, էլ վсё։ Տերը նշանը դրեց, բայց քո կյանքը, քո հավատարմությունը ոնց ես վերաբերվում Աստծո հոգուն, դա արդեն Տերը երկնքից նայում ա, ոնց ես դու գնահատում այդ հոգին, արդյոք հոգով լեցվում ես, թե բավականացել ես, ինչ լավ ա, Սուրբ Հոգի ստացա, արդեն ամպերի մեջ եմ, չէ, դու Սուրբ Հոգով լեցվելու տեղ ունես։ Բա ինչի՞ ասում, հոգին մի հանգցնեք, մի մարեք, ինչքանով ես տեղ տալիս այդ Աստծո հոգուն, ինչքանով ես աղոթում, ինչքանով ծնկների կյանք ունես, ինչքանով ես սիրում կարդալ Աստվածաշունչը։ Սիրելիներս, այսօր շատ քչերն են, որ Աստվածաշունչը են կարդում։ Լավ չի էդի։ Կարդացեք Աստվածաշունչը, անկախ ամեն բանից, YouTube-ա, քարոզներա, էդի ամեն ինչ իրա տեղը։ Բայց այն, որ դու կարդում ես, այդ դրա օրհնությունը ուրիշ ա, դրա բացվածը ուրիշ ա, այն որ Աստծո հոգին քեզի բացում ա, խոսքի վրա մեկ էլ հայտնություն ա տալիս։ Դրա համար, սիրելիներս, արխային չընկնեք, որ դե Սուրբ Հոգի ունենք, լավ ա, վсё, չէ, այդ նշանը կարա հետ վերցնի։ Ինչի համար հայտնության մեջ ասում ա, նայի, որ անունդ չջնջվի կենաց գրքից։ Նայի, որ քո պսակը ուրիշը չառնի։ Եթե որ դու արխային ես ընկել, որ դու ջրով մկրտված ես, հոգով մկրտված ես, ոնց ուզես ապրես, ինչ ուզես անես, Աստված հետ կվերցնի։ Ու շատ